30 տարվա սպասումները դեռ իրականություն չեն դառնում։ Գյումրու ժողովրդիկների պետական նվագախումբն առայժմ գործունեությունը կշարունակի հին տարածքում։ Օյունջան հիմնադրամը խոստմանը հավատարիմ գումարը փոխանցել է կառավարությունն իր հերթին աջակցել, սակայն արի ուտես, որ գործը գլուխ չի գալիս։ Քարաշեն կառույցը դեռ պատրաստ չէ։ Պատճառների մասին պատասխանատուներն են խոսում։ 18 միլիոնը տվեց պարոն Օյունջանը, այո։ Այնտեղ պահակասում է 3,700,000, այդ 3,700,000-ը տվեց կառավարությունը, լրացրեց, էլի։ Հիմա այդ տենդերային հասկացողությունը այսպես է, եթե չափը չեղավ գումարի, չեն սկսել գործը, բայց նախքան այդ, որ պահակասեն, այդ տենդերը դարել են, մի ովը շահել ինքը շահել էր, էլի։ Այդ փողը որ չկա 3,700,000-ը, սկսեց եկանք հասանք այս օրին։ Հիմա էլ բան է, դե պաղ է, ասեց բան անենք, հետաձգենք մարդին սկսենք։ 30 տարվա տնակն իր վառարանով այս տարի էլ պատվով կծառայի խմբի անդամներին։ Վառելանյութն էլ կաթիլ երաժիշտների համբերության բաժակի պես լցվում և դատարկվում է։ Ուղղակի սպասումն է դժվար։ Երաժիշտների հույսերը մեկ անգամ ևս չարտարացան, փաստում են խմբի անդամները։ Եթե որ ինչ-որ բանի հավատում ես, որ այդ ամեն ինչը պետք է կատարվի ու այդ խոստումները չի կատարվում, ինչ-որ կոմերցիալ է կոտրվում այդ հավատքը։ Սպասում ենք, կարող է ստացվի, ես չեմ կարող ասեմ, բայց բոլոր դեպքում հավատը չենք ուզում գորի մեր մեջ։ Բնականաբար դժվար է նախ, որովհետև պայմանները հարմար չեն, փորձերի ժամանակ գործիքների լարվածները հաճախ փոխվում է, քանի որ ջերմաստիճանը ստաբիլ չի մնում, այդ է խնդիրը, ու հիմա ինչպես տեսնում եք, փոքրացրել ենք փորձատեղին, որը դժվարություններ է առաջացնում աշխատելու համար, փոքր է տեղը։ Բայց դե հույսով ենք, որ այս տարի անցկացնենք, կարծեմ մյուս տարի ավելի լավ պայմաններ կունենանք աշխատանքային։ Մենք կյանքի փորձ ունենք, էլ էլ ամեն ինչի մեջ է, մենք հիչ մի անգամ չենք հիաստափի, պայկար մինչև էր, մինչև մեր տեղ երտակ կտնենք։ Ժողկորդիկների նվագախմբի անդամները հավատում են, որ այս անգամ շինարարը կկատարի խոստումը։ Մարտ ամսից կսկսվեն շենքի վերանորոգման աշխատանքները, որոնց ավարտը կտրվի 6 ամսվա ընթացքում։ Շիրակի մարզպետարանի պատասխանատուները նշում են, որ շենքի շինարարությունը իրենց վերահսկողության տակ է և նախատեսված ժամանակահատվածում դրանք կիրականացվեն։ Մարզպետարանի կողմից կա վերահսկողություն, մարզպետարանը մշտապես հետաքրքրվում է, քանի որ ժողկորդիկների նվագախմբը արդեն իր ստեղծման օրվանից չուներ հարմարավետ մասնաշենք, համեր կա ծրա, արդեն իսկ ունի, կարևորը որ կա ծրագրում, կա արդեն գումարը, հուսանք որ միշտ արի արդեն աշնանը, մենք այնտեղ ներկայ կլինենք նրանց փորձերին։ Իսկ մինչ այդ Գյումրու ժողկորդիկների պետական նվագախումբը բնականոն ռեժիմով կատարում է փորձերը, պատրաստվում նոր համերգների։ Լուսինե Պողոսյան, Խան Հովանիսյան, այսօր։